Հիմա ուզում եմ անդրադառնալ իմ ասածից ակնհայտորեն փխող մի հարցի. Եթե Ադրբեջանի հետ խաղաղության սկզբունքները համաձայնեցված է, ինչու՞ է ուրեմն խնդիրը, ինչու՞ առաջ չեն գնում, ինչի՞ չենք ստորագրում խաղաղության պայմանագիրը. Մեծ հաշվով պատճառը անվստահությունն է կողմերի միջև, որովհետև ամեն անգամ մենք Ադրբեջանի, երևի Ադրբեջանը մեր հայտարարությունների, որոշ գործողությունների մեջ տեսնում ենք վերը նշված պայմանավորվածություններից հրաժարվելու և ագրեսիվ գործողություններ պլանավորելու մտադրություններ, ինչն էլ բացասաբար է ազդում խաղաղության պայմանագրի տեքստային աշխատանքի վրա։ Միջդեր առաջիկայում հստակեցնելու ևս մի քանի առանցքային հարցեր կան, որոնցից մեկը խաղաղության պայմանագրի բովանդակության շուրջ հնարավոր տարընթերցումների հաղթահարման մեխանիզմի ձևակերպումն է, ցավոք այդպես է իրողությունը, որ յուրաքանչյուր նախադասություն երբեմն հնարավոր է լինում տարբեր կերպ մեկնաբանել, հետևաբար պետք է շատ հստակ մեխանիզմ ունենանք, թե տարբեր մեկնաբանությունների դեպքում ինչպես ենք դա հաղթահարելու։ Մյուսը անվտանգային երաշխիքների ստեղծումը, որ խաղաղության պայմանագրի ստորագրումից հետո որևէ էսկալացիա հնարավոր չլինի։ Հարգելի ներկաներ, սիրելի ժողովուրդ, հարկ եմ համարում ընդգծել, որ կառավարությունը և անձամբ ես մտադիր եմ ակտիվացնել այս հարցերի հաղթահարման ուղված դիվանագիտական և քաղաքական աշխատանքը և ընթացքի մասին հանրությանը կզեկուցենք պարբերաբար։ Իսկ բյուջետային քննարկումների համար հին և ընդունված մտավարժանք է բյուջեին այս կամ այն անունը տալ և քննարկման ընթացքում մի քանի այդպիսի անվանումներ հնչեցին։ Ես իմ հերթին հույս եմ հայտնում, որ 2024 թվականը կլինի խաղաղության բյուջե և 2024-ը կլինի կայուն և տևական խաղաղության մեր առաջին տարին։